Առհասարակ միախառնում եք տարբեր երաժշտական ոճերը եւ ստեղծում եք հրաշալի ստեղծագործություններ, որոնք անգամ հայկական հարսանիքների ժամանակ են հաճախ հնչում։ Ուզեի իմանալ առաջիկայում ինչ նոր երաժշտական ոճերի համադրությունների հնարավորություն կունենանք տեսնելու, ձեզնից լսելու եւ եթե խոսենք Փարիզի մասին, մի ամբողջական ձայնասկավառակ նվիրել եք իհարկե cover տարբերակներ, բայց Փարիզի այսօր ինչ գույն ունի այդ ռոմանտիկ քաղաքը ձեզ համար։ Est-ce que j'ai des nouveaux mélanges de chansons? En fait, c'est ce que j'essaye de faire à chaque fois. Les styles, en fait, je suis pas attachée à un style. J'aime le jazz, j'aime le soul, j'aime la pop, j'aime le reggae, j'aime tellement de choses. Donc, moi, ce que j'aime dans la musique aussi, c'est ça, c'est qu'il y a du rock, il y a à travers tout un tas de mélanges, en fait, de styles musicaux. Et comme ça, je peux m'amuser à faire quelque chose que j'aime. Je sais pas si je réponds bien à la question. Իհարկե դա հենց այն է, ինչ որ ես սիրում եմ տարբեր ստիլերի իրար խառնել, օրինակ ռոկը, ջազը, ռեգին, սոլը եւ դա այն է, ինչ որ ես շարունակել եմ անում։ Le Paris, pour moi, Paris est multicolore. Il y a toutes les cultures, il y a un mixage, il y a tellement de cultures différentes à Paris. Pour moi, c'est ça, Paris, c'est toutes ces cultures qui se mélangent. Ինձ համար Փարիզը շատ գույնզգույն է, քանի որ այնտեղ կան տարբեր երկրներից եւ տարբեր ազգությունների մարդիկ։ Դա նման է ծիածանի։ J'ai pas vu grand chose encore. Après, je me rappelle des gens quand je suis venue au sommet de la francophonie et les gens étaient pleins d'amour et c'était vraiment très fort. Ça m'a beaucoup touchée. Et moi, si je peux parler, il y a un instrument moi, qui me rend complètement. Ça me fait vraiment. Ça me bouscule, c'est le doudouk. Je suis vraiment amoureuse de doudouk. Et j'ai beaucoup écouté un album de Levan Minassian. Il y a une chanson qui s'appelle Rêverie et cette chanson, dès que j'étais pas bien, je la mettais et ça me permettait de me libérer en fait. Շատ բան չեմ տեսել Երևանում, բայց կարող եմ ասել, որ ֆրանկոֆոնիայի ընթացքում ինչ փորձ ունեցել եմ, որ այստեղի մարդիկ շատ սիրով են լցված եւ դա ինձ շատ է դուր եկել։ Եվ կարող եմ ասել, որ Հայաստանից շատ եմ սիրում դուդուկը, շատ եմ լսում Լևոն Մինասյանի սկավառակը հիմնականում երազի երգը եւ երբ որ ես հոգնած եմ լինում, միշտ միացնում եմ այդ երգը եւ էներգիայով լցվում եմ։ Les habits, avant c'était plus compliqué pour moi de m'habiller en fait et aujourd'hui je prends ça plus comme un jeu. Avant j'avais l'impression que je devais être dépouillée de tout ce qui était artificiel et en fait aujourd'hui je me rends compte que c'est pas un artifice, au contraire c'est comme enrober sa vie de quelque chose qui nous fait du bien et les couleurs sont importantes, les textures pour moi sont importantes aussi, j'adore les textures. Après, je parle beaucoup, là, du coup, tu vas Առաջ ինձ համար շատ դժվար էր հագուստները, քանի որ ես կարծում եմ, որ դա շատ արհեստական բնույթ է եւ ես պետք է ամեն ինչ գրեմ, իսկ հիմա սա ինձ համար որպես խաղ լինի, նման է խաղի եւ ես հիմա իմ համար շատ կարեւոր է թե ինչ որակի հագուստ եմ ես գրում, թե ինչ բնի հագուստ եմ ես գրում։ Avant
je voulais pas être trop jolie pour pas qu'on me regarde trop. Aujourd'hui, je m'en fous, j'ai envie d'être jolie pour moi-même et j'ai envie de m'amuser. Je pense que j'ai moins peur du regard, même si c'est encore, voilà, c'est un peu impressionnant. Il y a tout le monde qui me regarde. Առաջ ես ուզում գեղեցիկ հագնվել, որպեսզի ինձ շատ չնայեին, իսկ հիմա ես ուզում եմ գեղեցիկ լինել իմ համար, իհարկե չհաշված, որպեսզի այսքան մարդ ինձ է հիմա նայում, եւ դա շատ օրինակ է ինձ համար։ En fait, oui. Après, je regrette pas du tout cette époque. J'ai pris plaisir à le faire. J'ai pas commencé du tout dans la rue. J'ai commencé avec des groupes de blues et faire du bal populaire. En fait. Ես չեմ սկսել իմ կարիերան փողոցներում, ես եկել եմ տարբեր բլյուզ խմբերի հետ։ En fait, quand je suis arrivée à Paris, j'ai commencé à travailler très vite dans un cabaret, piano bar, qui s'appelle Les Trois Maillets. Ես Փարիզ տեղափոխվեցի, սկսեցի երգել մի կաբարե բարում։ Et au bout d'un moment, j'en ai eu marre parce que je n'étais pas très respectée et je me sentais pas respectée. Donc j'ai choisi de partir, mais j'avais plus d'argent. Եվ ինչ որ մի պահի ես ինձ այդքան էլ չէին հարգում այնտեղ եւ ես որոշեցի, որ ես պետք է լքեմ այդ վայրը, բայց ես ոչ մի գումար չունեի։ Et donc par la force des choses, vu que je trouvais plus de travail, moi j'ai été jouer avec des amis dans la rue puisque je me disais bon bah si personne veut m'embaucher, moi je vais aller directement dans la rue. Et c'est là où j'ai répondu à une petite annonce et il y a Je veux, on m'a écrit Je veux, la chanson Je veux est sortie à ce moment-là pour dire voilà que l'important c'était toujours d'écouter son cœur. Et se laisser traverser par tout un tas d'émotions et qu'à la fin du concert, les gens se sentent nourris. Իմ նպատակն է կիսվել իմ էներգիայով երաժիշտների եւ հանդիսատեսի հետ եւ ես ցանկանում եմ որպեսզի եւ ունենանք մի մեծ տոն եւ համերգի վերջում ես ցանկանում եմ որպեսզի հանդեսը զգա որ լիցքավորվել է էներգիայով Appris l'anglais, d'apprendre l'anglais. Այո, նրա խորհուրդները շատ մեծ տեղ ունեն իմ կյանքում եւ նա ինձ մի խորհուրդ էր շատ մեծ տվել, որպեսզի ես սովորեմ անգլերեն, բայց ես տենց էլ չսովորեցի։ Mais c'est très émouvant pour moi d'être ici en Arménie parce que c'est son pays, c'est ses racines et ça me fait vraiment quelque chose de particulier d'être là. Je porte quelque chose en moi. Ես շատ հուզված եմ Հայաստանում գտնվելու համար, քանի որ Շարլի հայրենիքն է եւ ես ինչ որ մի բան շատ պատասխանատու եմ ինձ զգում լինելով այստեղ եւ շատ ուրախ եմ։ Surtout que la dernière fois que je suis venue, c'était la première fois, c'était pour le sommet de la francophonie. Վերջին անգամ որ ես այստեղ էի դա ֆրանկոֆոնիայի շրջանակներում էր։ Il venait de partir, donc c'était un moment très très émouvant. Եվ երբ ես պետք է գնայի, ես շատ հուզվել էի։ Parce que chanter c'est devant un public c'est ma place, être sur scène c'est vraiment ma
classe. Après, je pense que j'avais besoin de m'occuper de ma vie personnelle, ce que j'avais pas fait depuis très très longtemps. Խնդիրը նրանում էր, որ իմ տեղը հենց բեմում էր, եւ դրա համար ես նորից սկսեցի երգել, եւ այս 3 տարին ինձ անհրաժեշտ էր, որպեսզի ես զբաղվեի իմ սեփական կյանքով